Ողջույն, Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն են, ձեզ հետ է Թագուհի Մանուկյանը։ Փյունիկը ջախջախեց Դյուդելանժին և դուրս եկավ որակավորման երրորդ փուլ։ Հուլիսի 26-ին Լյուքսեմբուրգի Դյուդելանժ քաղաքում տեղի ունեցավ UEFA Չեմպիոնների լիգայի որակավորման երրորդ փուլի Դյուդելանժ Փյունիկ հանդիպումը։ Հայաստանի չեմպիոնը հաղթեց մրցակցին 4-1 հաշվով և դարձավ հայկական առաջին ակումբը, որը հաղթահարեց UEFA Չեմպիոնների լիգայի որակավորման երկու փուլի արգելք։ Փյունիկը պայքարը կշարունակի որակավորման երրորդ փուլում, որտեղ կմրցի Սերբիայի չեմպիոն Ցրվենա Զվեզդայի հետ։ Փարիզի Օլիմպիական խաղերում ատլետիկայի մարզաձևում փոփոխություններ կլինեն։ Ատլետիկայի միջազգային ասոցիացիայի համաշխարհային խորհուրդը հայտնել է Փարիզ 2024 Օլիմպիական խաղերի մրցումների ձևաչափի փոփոխությունների մասին։ Այս մասին հայտնում է ՀԱՕԿ-ը։ Նորամուծությունը ներառում է փոփիչ վազքեր այն մարզիկների համար, ովքեր չեն հաղթահարել 200-ից մինչև 1500 մետր մրցատարածությունների որակավորման փուլի արգելքը։ Այն մարզիկները, ովքեր նախնական մրցումներում հաջողության չեն հասել, հնարավորություն կունենան փոփիչ ելույթի շնորհիվ մտնել կիսաեզրափակիչ։ Ձևաչափի վերջնական կանոնները, ներառյալ ժամանակացույցը, ինչպես նաև յուրաքանչյուր մրցաձևի որակավորման համակարգը կհայտարարվեն Օլիմպիական խաղերի մեկնարկից առաջ։ Մրցումները բաղկացած կլինեն 4 փուլից՝ առաջին, փոփիչ, կիսաեզրափակիչ և եզրափակիչ։ Նորամուծությունը չի օգտագործվի երկար տարածությունների վազքերի համար։ Երիտասարդ բռնցքամարտիկները հաջող մասնակցություն են ունեցել Վրաստանի միջազգային մրցաշարում։ Հայաստանը ներկայացնող երիտասարդ բռնցքամարտիկները հաջող են հանդես եկել Վրաստանի միջազգային մրցաշարում։ Այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի ֆեդերացիան։ Հայաստանի բռնցքամարտի երիտասարդական հավաքականը մեդալային հարուստ ավարով է վերադարձել Վրաստանի Քութայիսի քաղաքում կայացած Ակակի Կակաուրիձեի անվան 11-րդ միջազգային մրցաշարից։ Վազգեն Բադալյանի և Արթուր Ուլիխանյանի գլխավորության մրցավար մեկնած 13 մարզիկներից 12-ը վհերենիք են վերադարձել մեդալով, որից 5-ը ոսկե, իրենց բոլոր մրցակիցներին հաղթելու պատվոհարթակի ամենավերին աստիճանին են կանգնել 51 կիլոգրամ քաշային Թումաս Թոմասյանը, 54 կիլոգրամ քաշային Սամվել Գրիգորյանը, 60 կիլոգրամ քաշային Էրիկ Իսրայելյանը, 67 կիլոգրամ քաշային Արթուր Մկրտչյանը և 92 կիլոգրամ քաշային Ավետիք Հովատկիմյանը։ 57 կիլոգրամ քաշային Մանվել Պետրոսյանը, 60 կիլոգրամ քաշային Ոսկան Ոսկանյանը, 67 կիլոգրամ քաշային Յուրա Բաբլումյանը, 75 կիլոգրամ քաշային Ալիք Հովանիսյանը, 92 կիլոգրամ քաշային Իշխան Հովսեփյանը և գերծանր քաշային Ալբերտ Հարությունյանը նվաճել են արծաթե մեդալ։ Իսկ 71 կիլոգրամ քաշային Ռոբերտ Ենգիբարյանը դարձել է բրոնզե մեդալագիր։ Շախմատի ընտրանիները սկսում են պայքարը համաշխարհային Օլիմպիադայում։ Հնդկաստանի Չեննայ քաղաքում մեկնարկում են տղամարդկանց և կանանց համաշխարհային Օլիմպիադաները։ Հայաստանի կանանց և տղամարդկանց հավաքականները և գլխավոր մարզիչներն արդեն իսկ մրցավայրում են։ Օլիմպիադաների անդրանիկ տուրերը կմեկնարկեն հուլիսի 29-ին։ Հայաստանի շախմատի տղամարդկանց թիմի կազմում ընդգրկված են Գաբրիել Սարգսյանը, Հրանտ Մելքումյանը, Սամվել Տեր-Սահակյանը, Մանուել Պետրոսյանը և Ռոբերտ Հովանիսյանը։ Կանանց ընտրանու կազմում են Էլինա Դանիելյանը, Լիլիթ Մկրտչյանը, Աննա Սարգսյանը, Մարիամ Մկրտչյանը և Սուսանա Գաբոյանը։ Շախմատի համաշխարհային Օլիմպիադան այս տարի կանցկացվի Հնդկաստանում, Չեննայ քաղաքում հուլիսի 29-ից օգոստոսի 10-ը։ Այսօր այսքանը, շնորհակալություն, Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն էին, ձեզ հետ էր Թագուհի Մանուկյանը, կհանդիպենք։